Այստեղ կարող է լինել ձեր գովաստային հոլովակը։ Ժառանգություն կուսակցության խմբակցության ղեկավար Ստեփան Սաֆարյանը, գնահատելով Սերժ Սարգսյանի մոսկովյան այցը, ենթադրեց, որ նախագահը դրանով ցանկացել է շտկել Վաշինգտոնյան այցի անցանկալի հետևանքները։ Պարոն Սաֆարյանը այսօր նախագահի գլխավոր խնդիրը համարում է արտաքին և ներքին միջավայրերում ստեղծված ռիսկերը նվազեցնելն է։ Անշուշտ դա վերաբերվում է հասարակության, պետության և նրա արտաքին քաղաքական ուղեկիցի վրա աներկբայորեն ազդող այնպիսի խնդիրների լուծում, ինչպիսիք են մարտի 1-ի ոչ-ժառանգության բացահայտումը, ինչպիսիք են քաղբանտարկյալների ազատ արձակումը և քաղաքացիական ու քաղաքական իրավունքների հարգումը։ Այսօր կառավարության շենքի մոտ ցույց են անում Արտաշատ հյուրանոցի բնակիչները, որոնք մինչև մայիսի 1-ը նոր սեփականատիրոջ պահանջով պետք է լքեն իրենց ժամանակավոր կացարանը։ Ըստ բողոքողների, տարիներ առաջ Արարատի մարզպետ Հովիկ Աբրահամյանը նրանց խոստացել էր տրամադրել այլ բնակարան, սակայն այդ խոստումը չի կատարել։ Կարևոր չի, վարձ ենք տալի, չենք տալի, իրանց հետ արդեն պետք չի։ Գնա որտեղ մնա, ինվալիդքին է, մյուսներն է հետս միասին, Զեվիլյանոցը, Խոլերյան արդեն մեզ պատելա։ Հանրապետության հրապարակում իրենց բողոքներին արտահայտում նաև Հրազդանի բացվող ԱԻԿ մասնավոր դպրոցի աշակերտների ծնողները։ Դպրոցը ըստ ԿԳՆ-ի չի բավարարում տարածքին վերաբերող չափանիշներին, և աշակերտները ուսումնական տարվա վերջին 1.5 ամիսը պետք է անցկացնեն այլ ուսումնական հաստատություններում։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը այդ առիթով ԱՄԵԿ Plus-ին պարզաբանում տվեց։ Եվ լիցենզավորման պայմաններին չհամապատասխանելու դեպքում պետությունը չի կարող թույլատրել որակ չափավորող ուսումնական հաստատությունների հետագա գործունեությունը։ Մնացած ամեն ինչը շահարկում է, և եթե մարդիկ կարծում են, որ իրենց ապօրինի են փակել, ապա դատական իշխանությունը իրականացնելու հարթակը կառավարության առջև գտնվող հրապարակը չէ։ Այսօր հանրային խորհրդի նախաձեռնությամբ մի շարք հեռուստաընկերություններ խարտիա են ստորագրել, որով պարտավորվում են պահպանել էթիկայի սկզբունքները։ Խարտիան չեն ստորագրել Արմենիան իր ստորաբաժանումներով, Հայերկուսը և ԱԼՄ-ն։ Ըստ կենտրոն հեռուստաընկերության մեկնաբան Պետրոս Ղազարյանի, ես վստահ եմ, որ միջև միջավայր համապատասխան չլինի, այդպիսի բան չի կարող աշխատել։ Եվ ես առաջա դիտում եմ այդ միջավայրը ստեղծելու մի հատ փորձ, քանց թե որ ահա մենք վաղվանից ունենք մի հատ նոր համայնադրություն կամ մի հատ նոր աստվածաշունչ և շարժվել ենք դրանով։ Այսինքն սա մի բան է, որին պետք է ձգտել, բայց իհարկե սա չի աշխատի։ Գյումրիում շաքարի գործարանը կառուցելիս սեփականատերերը հաշվի են առել, որ խորհրդային շրջանում Շիրակի մարզի բնակիչները զբաղվում էին ճակնդեղի արտադրությամբ, սակայն հաշվարկը սխալ էր, այժմ ճակնդեղ աճեցնելը ձեռնտու չէ։ Հեչ մարդը խելարչոր է, մի կնի գտանի, այսօրվա օրը դնես ճակնդեղ մշակեն որ։ Եկե շաքարի ճակնդեղ անունը բաբշե թող մոռանան։ Կյանքում գյուղացին լուբոյ գյուղը գնացեք, գյուղացին ճակնդեղ չի մշակել, չի ցանել։ Որպես այլընտրանքային լուծում հումքի առաջին խմբականակը բերվել է Բրազիլիայից։